Սիրելի ժողովուրդ, այժմ ես սիրով հրավիրում եմ Մայրաքոր Սուրբ Էջմիածնից այստեղ հյուրաբար գտնվող Հովակիմ եպիսկոպոսին, որպեսզի ապավեն է օրհնությունն է բերում, որ հաջող են մեր ժողովրդի զավակների բոլոր ձեռնարկները, հայրենաշեն բոլոր ծրագրերը, որպեսզի մեր հայրենիքը միշտ ընթանա հաղթության, ձեռքբերումների և նվաճումների ուղիով, որպեսզի միշտ դրական դիսկեր ներկայացնեն մեր երկրում։ Ցավը, տրտմությունը հեռանա մեր սահմաններից, խաղաղությունը լինի մեր սահմաններում, մեր ժողովուրդը լցվի լավատեսությամբ և ողջունությամբ։ Խաչ քո երեսի մեզ ապավեն Տեր Հիսուս։ Այս աղոթքով, այս խոսքերով շնորհավորում եմ ամենքին։ Շնորհավորում եմ խաչի գաղորներին, շնորհավորում եմ այս տարածաշրջանի հավատացյալներին։ Թող այս խաչը մշտարվում կերպով միշտ օրհնություն և բարիք բերի մեր ժողովրդին, և հավատքը, որ բխում է խաչի պաշտամունքից, միշտ սեր և ամրություն պարգևի մեր ժողովրդին, որպեսզի դժվարություններից երբեք չընկրկեն, միշտ ամուր լինեն, հաստատում իրենց հավատքին։ Խաչ քո երեսի մեզ ապավեն Տեր Հիսուս, որ ժամ գաս ընկնապս լուսավորես, և մեկ հուսացյալ կսի քեզ, որպես որդիս լուսո և որդիս տրնջան։ Երբեք չամաչենք վարջեր կաններս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Երաշտով Սրբազան հայր, այսօր նաև այստեղ է մեր շատ սիրելի ավագագույն սրբազաններից Տաթև Սրբազանը, որ ցանկանում է նաև իր սրտի խոսքը և իր օրհնությունը բաշխել մեզ ամենքից։ Սրբազան հայր սիրով հրավիրում եմ։ Հարգարժան պետական այրեր և պատվական ժողովուրդ հայոց, չեմ գիտեր, թե ընդեղից սիրելի հարազատներ,
չեք տեսնում, բայց երբ ես ձեզ այնտեղ էի, տեսնում էի մեր դիրոջ հաղթական և պատվական խաչը։ Հաղթական բառը կարևոր է մեր բոլորի համար, որտեղ երբեմն խաչը ուրիշ նշանակությամբ մենք ընդունում ենք, տգարությամբ, բայց միևնույն ադեն ցավի և տառապանքի իբրև նշան։ Բայց լավ նայեցեք այս խաչին, դա Տիրոջ խաչն է, և ինչպես շանթարկել կանգնել է հայոց լեռներում մեզ բոլորին իբրև բահավան, ապավեն և շնորհքի աղբյուր։ Երբ շանթը խփում է շանթարկելի, ամբողջ հայոց հողը էներգիա է ստանում և այդ էներգիան արդյունաբերվում է բարի գործերով։ Այո, խաչը մինչև կյանքի չվերածվի, մինչև մտղաբեր չդառնա, եթե մեր կյանքը տալով զայն չարդյունաբերենք, խաչը տգար նշան է։ Բայց այսօր մեր բոլորի պարտքն է հավատալ այս խաչին, որովհետև Աստծո զորությունն է և մեր ժողովրդի, մեր հայրենիքի շնորհքը, կարողականությունը և պատիվը։ Քիչ առաջ մեզ հետ է պաշտպանության նախարարը, հող հայրենիք հարցրեկիր է, կարելի է պաշտպանել առանց կյանք տալու։ Այստեղ է պարոն Աղբանյան, այս Աղբան Հովսեփյանը, մեր պատվական բահակը, մեր ազգին, մեր հասարակության, հարցրեկիր է, կարելի է ժողովուրդ պաշտպանել առանց կյանքը տալու։ Այստեղ է մեր քավորը պատվական, ուր է խաչքավոր, արտակարգ իրավիճակների մեր նախարարը հարցրեկիր է։ Տեսեք, կարելի է այդ փլատակների տակից, կրակի միջից մարդ փրկել առանց քո կյանքը տալու։ Այստեղ տեսնում եմ մեր ժողովրդի պատվական հայրերը և մայրերը։ Ձեզ եմ հարցնում ժողովուրդ, կարելի է զավակները մեծնել, դաստիարակել և փրկել առանց մեր կյանքը տալու, ամեն օրվան զողությամբ այդ բոլորին։ Այսպես կապրի հայրենիքը, այսպես կապրի ժողովուրդը և այսպես կապրի մեր հավատը, որ Աստծուց ամբողջ բարիքները հավաքելով գալիս խառնում է մեր հողին, մեր կյանքին, բայց մեր հաղթանակներին։ Աստված պահապան մեր բոլորին, ձեր վարձ կկատար, հաղորդանցեք վարձ կկատար, այս հայրենիքը պիտի մնա, բայց ինչպես պիտի մնա մեզնից է գաղթյալ։ Այդ հսինքտանք իրարու ողջունենք ամենավեհ կաղապարներով և այդ բոլորը իրագործենք մեր զոհողություններով։ Ապրեք, երկար կյանք բոլորին և բարի ծառայություն։ Շնորհակալություն գերաշնորհ Սրբազան հայր, խոսքը տրվում է 2013 թվականի խաչի քավոր պարոն Հակոբյանին։ Սիրելի ժողովուրդ, այս համաժողովրդական օրը մենք հաշվելով մեր խաչերի տարիները սկսել ենք 301-ից և ահա ունենք 1714-ը և այս համալիրը իր մեջ կրում է մեր ժողովրդի ամբողջ պատմությունը խաչի տարիների հաշվարկի հետ միասին։ Ես որպես արդեն չգործող քավոր, խաչը հանձնելով մեր նոր քավորին Արմեն Երիսյանին հարգելի, ցանկանում եմ և Աստծուց խնդրում եմ, որ Հիսուսի խաչի զորությամբ մեր քավորի ձեռքերով մեր խաչը պահապան լինի մեր հայրենիքին
խաղաղություն լինի, առատբերք լինի եւ մեր ժողովուրդը կարողանա 2014-15 թվականի խաչադրման ժամանակահատվածը ապրել ուրախ, առանց զոհերի եւ իր սուրբ հայրենիքի ուրիշ ժողովրդի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հակոբյան։ Խոսքը տրվում է հարգելի ներկաներ 2014 ներկայիս տարվա խաչիկավոր պարոն Ելիցյանին։ Մեծարգո ավանգարդիկի հարգելի գործընկերներ, քույրեր, եղբայրներ, հավատացյալներ։ Այսօր ինձ համար մեծ պատիվ է ներկա գտնվել Սուրբ Խաչ եւ մեր խորանի հուշահամալիրում։ Իրոք ուխտատեղին դարձած այս հուշահամալիրում ինձ վստահվել եւ առաջարկվել է, որ ես դառնամ 1714-րդ խաղով։ Հարգելի բարեկամներ, ես ավելի քան վստահ եմ, որ այս Սուրբ Խաչը մեզ պահապան կլինի բոլորին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն պարոն Ելիցյան։ Խոսքը տրվում է Նիկաբարյան հայրենակցական միության պատվավոր նախագահ Աղվան Հովսեփյանին։ Սիրելի հայրենակիցներ, իմ ընտանիքի անդամներ, քույրեր, եղբայրներ, այսօր պանծալի օր է։ Պանծալի օր է, որովհետև մենք արժևորեցինք մեր պատմության 1714-րդ խաչը։ Խաչադրումը նշանն էր այն բանի, որ հայ ժողովուրդը 1714 տարի իր խաչն է կրում։ Իր խաչը կրում է պատկով, իր խաչը կրում է արգանքով, իր խաչը կրում է արժանապատվորեն։ 1714 տարի մեր ժողովուրդը խաչակիր է եղել և մեզանից յուրաքանչյուրը խաչակիր է։ Խաչակիր է, քանզի խաչի զորությամբ ենք ապրել առասով և խաչի զորությամբ, խաչի ապավենով պետք է գոյատևենք ու հարատևենք։ Ձեզանից յուրաքանչյուրը եկել է այստեղ իր խաչով, իր խաչը կրելով և այստեղից կգնա տանելով իր խաչը, ձեր բոլորին պահապան լինի Քրիստոսի արյան ողողված խաչը։ Շնորհավորում եմ։ Իսկ այժմ հարգելիներ, խոսքը տրվում է իբրև եզրափակիչ Մայրաքո Սուրբ Էջմիածնի միաբան Հայր Կոմիտասին։ Հիացումը մեր սրտերի մեջ մեկտեղված այստեղ այս յուրահատուկ բլուրը դարձրած Գողգոթայի վեր ենք բարձրացրել ոչ թե Քրիստոսի խաչապայտը, այլ հայ ժողովրդի 1713-րդ խաչապայտը, քանզի մեր պատմությունը եղել է պատմություն դեպի Գողգոթա առաջնորդող, պատմություն, ուր մահ իմացյալ անմահությունը դարձել է իմաստը հայ ժողովրդի գոյատևման, ուր ամեն պարագայի խաչվել ենք, որպեսզի խաչված չմնանք, այլ հարություն առնելով իմաստ տանք մեր գոյությանը, որ նշանակում էր արժևորել սրբազան հողը հայոց, ուր պիտի գոյատևեր Աստվածընտիր հայ ժողովուրդը։ Երբ անկախությունից հետո տարիները եկան ապացուցելու, թե հայ Աստվածընտիր ժողովուրդը մոլորված, հեռացած իր հավատքից, դարձել է այս կամ այն աղանդի հետևորդները, 2011 թվականին ամբողջ հայոց աշխարհի սրտից վեր բարձրացավ այս խաչը, հիշեցնելու համար, թե ով է եղել հայ ժողովուրդը, ժողովուրդ, որ 451 թվականին ոչ թե մեկ հոգի խաչվեց խաչին, այլ սկսյալ այդ թվականից մի ամբողջ ժողովուրդ խաչվեց հանուն իր հավատքի, հանուն իր ավազակների համար այդ խաչը
Քրիստոսի կողքին խաչված ավազակի խաչապայքն է։ Խելացի, նվիրյալ ազգազոհների համար այդ խաչը Քրիստոսի հանուն հայության համար խաչապայքն է։ Բայց ես հավատացած եմ, որ մեր մեջից կամաց պիտի վերանան բոլոր այն ավազակները, որ հասկանան տաճարը Աստծո հայրենիքը եւ ոչ այն ավազակած։ Եվ այդ կերպ պիտի կարողանենք զբաղվանից սկսյալ ստեղծել, ձևավորել այնպիսի մի սրբազան հայրենիք եւ սրբազան հողով, ուր արժեքների մի սրբությունը խաչի գաղափարով եւ երկնքի գոյության իմաստով Աստծո օրհնությունը մեր հանուն հայրենիքի աշխարհի որ ապրենք իմաստով խաչը եւ այլոց սրբություն հայրենիք աշխարհ Դավիթ Արման, Դավիթի ժողովրդի մատաղի, այլևս կարող ենք իջնել, մատաղի արարողությունը սկսենք։ Սիրելի ներկաներ, կարող եք արդեն բոլորը իջնել ցած, մատաղի արարողության մասնակցել։ Երկիր հայրենի
Arrivederci.